համակատարը եւ չէին ցանկանում շարունակել ծառայել Նիկոլի կամքին, այլ ոչ երկի սահմանադրությանը, իսկ սա նշանակում է, որ նրանց փոխարինողները արդեն անցնելու են, այսպես ասած, կարմիր գծերը, ինչը մենք այսօր արդեն տեսնում ենք։ Մենք տեսնում ենք նաեւ, որ նրանք այդ կարմիր գծերը անցնում են նաեւ նույն Արտուր Վանեցյանի նկատմամբ, այսօր արդեն մենք ունենք հրապարակումներ, որ ինչ որ մարդկանց տարել են 6-րդ վարչություն, ծեծել են, որպեսզի ես մարդիկ ցուցում տան Արտուր Վանեցյանի նկատմամբ, ու իհարկե ես ենթադրում եմ, որ Նիկոլը ցանկանում է ֆուտբոլի ֆեդերացիայից ևս ազատվել Արտուրից, հետևաբար ինքը ճնշումներ է անում, որպեսզի Արտուրը հրաժարական տա, բայց ինչու եմ սրա մասին խոսում։ Տեսեք, Արտուր Վանեցյանը հատկապես 1.5 տարի այնքան մեծ իշխանություն ուներ, որ շատերը Նիկոլի իշխանությունը համարում էին ոչ միայն Նիկոլի իշխանություն, այլ Փաշինյանա-Վանեցյանական իշխանություն։ Ինչ էր սա նշանակում? Սա նշանակում էր, որ Արտուր Վանեցյանը այդ իշխանության ներսում երկրորդ դեմքն էր, եւ եթե կհիշեք, նախագահական դաչաներ տեղափոխվելիս Նիկոլ Փաշինյանը իր հետ միայն Արտուր Վանեցյանն էր տարել։ Այսինքն այդքան մեծ ուժ էր տվել Արտուր Վանեցյանը։ Իսկ այսօր արդեն մարդկանց տանում ծեծում են, որ գնան ցուցմունք տան Արտուրի վրա, որ Արտուրին կալանավոր են։ Ինչու եմ սա ասում։ Սա ուզում եմ օրինակ լինի բոլոր այն պետական պաշտոնյաների համար, որոնք այսօր, ինչպես Արտուրը 1.5 տարի, հիմա էլ իրենք սահմանադրությանն ու օրենքներին ծառայելու փոխարեն ծառայում են Նիկոլի կամքին։ Բոլորիդ վերջը Արտուրի նման է լինելու։ Բոլորդ մի օր կամ կամովին եք հեռանալու պաշտոնից կամ ձեզ հեռացնելու են պաշտոնից եւ սկսելու են հալածանքներ իրականացնել ձեր նկատմամբ։ Այդ դրա համար, երբ դուք պարոն Իսագուրյան ասում եք, այստեղ Նիկոլն է մեղավոր, մնացած բոլորը մեղավոր չեն, ես համամիտ չեմ։ ԱԱՀ-ի աշխատակիցները, եթե իսկապես ուսադիրի պատիվ են կրում, իրանք պետք է չկատարեն հակասահմանադրական եւ հակաբարոյական հրամաններ, որովհետեւ տեսեք, ցանկացած պաշտոնյա, անկախ նրանից ինքը որ դիրքում է աշխատում, ինքը պետք է գիտակցի, որ ոչ թե ծառայում է օրվա իշխանություններին եւ օրվա քաղաքական լիդերին, այլ ծառայում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանն ու Հայաստանի Հանրապետությանը։ Հետևաբար, երբ որ իշխանության վերևում կանգնած գործիչը որևէ պաշտոնյայի տալիս է հակասահմանադրական հրաման, այդ պաշտոնյան պետք է այդքան ինքնասիրություն ունենա ու այդքան հայրենասիրություն, որ ինքը դիմումը գրի դուրս գա, բայց չկատարի այդ հակասահմանադրական որոշումները, հասկանում եք, ունենալով Արտուր Վանեցյանի օրինակը։ Մարդով հեռախոսը վերցրել զանգում էր, դատավորին ասում էր պետք է Հայաստանի նախկին նախագահին կալանքի տանես։ Այսօր այդ մարդու գլխին ուզում են գործ սարքեն, որ կալանավորեն։ Այսա փայլուն օրինակ է բոլոր այսօրվա պաշտոնյաների համար, ովքեր իրենց պաշտոնը պահելու համար կատարում են Նիկոլի հակասահմանադրական հրամանները, եւ վաղը այս միջին եւ մանր ռանգի չինովնիկները պետք է պատժվեն, եւ մենք չպետք է ասենք, գիտեք, նրանք հրաման են ընդամենը կատարել, չկատարեիք, որովհետև դուք ծառայում եք ոչ թե Նիկոլին, այլ ծառայում եք Հայաստանի Հանրապետությանը։ Եթե դուք որոշել եք, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոխարեն պետքա ծառայեք Նիկոլի կամքին, ուրեմն ապագայում, երբ մենք կազատագրենք իշխանությունը, կվերականգնենք սահմանադրական կարգը, դուք էլ Նիկոլի հետ կկրեք ձեր պատասխանատվությունը։